Բարի երեկո հարգելի հեռուստադիտող, եթերում ապագան այսօր հաղորդաշարն է։ Այսօր երիտասարդ լիդերների առաջնորդների հետ կխոսենք նրանց հեռանկարների և զարգացման մասին։ Պարզաբանուներ կփորձեմ ստանալ այսօրվա իմ հյուրերից։ Ներկայացնեմ այսօրվա իմ հյուրերին՝ Տիգրան Շադունց, Սերունդ համահայկական երիտասարդական կենտրոնի ղեկավար, Գոհար Մկոյան, սոցիալական խորհրդատվություն կենտրոն հասարակական կազմակերպության ղեկավար, Սարգիս Մելիքյան, Միացյալ Ուսանողական լիգայի հասարակական կազմակերպության ղեկավար և Աղվան Պողոսյան, երիտասարդի կողքին երիտասարդական շարժման ղեկավար։ Հարգելիներս, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, խնդրեի բոլորիցդ փոքր անդրադարձ կատարել թեմայի վերաբերյալ, երիտասարդ լիդերների, երիտասարդ քաղաքականության մասին, խնդրեմ Տիգրան։ Առհասարակ զարգացման հեռանկարների այն խողովակների մասին, որոնցով անցնում են նրանք։ Ճիշտ ասած, ներքին դաշտում փորձում եմ ավելի շատ հասարակական դաշտի հետ կապված, առավել ակտիվ եմ միջազգային դաշտում, ու դա տարբերվում է, միգուցե տարբերվի իմ կոլեգաների հնչեցված կարծիքների հետ։ Ասեմ, որ բազմապիսի են, ամեն ինչ երիտասարդների ձեռքերում է և երիտասարդներն են կառուցում այն հնարավորությունները, որոնք լինում են, և իրենք էլ պետք է օգտագործեն այդ հնարավորությունները։ Այսինքն իրապես տարբերվում են Հայաստանյան երիտասարդական դաշտը և Հայաստան երիտասարդական դաշտն էլ բաժանված է և տարաբնույթ է, չես կարող հստակ ասել։ Դրա համար սկսել կարծիք հարցնել ինձնից, մի քիչ այն դեպքում, երբ որ ավելի շատ հասարակական դաշտում ու միջազգային դաշտում փորձում եմ, կարծում եմ ավելի բարենպաստ կլիներ կոլեգաներից հարցը։ Խնդրեմ, Գոհար։ Անկեղծ ասած, երիտասարդը քաղաքականության մեջ կամ քաղաքականության կողքին կամ քաղաքականության դաշտում ինքը մի քիչ երիտասարդի համար կախված թե ինչ տարիքում է գտնվում, ինքը տարբեր հեռավորություններ ունենում, այսինքն մարդը, որ երիտասարդ է համարվում ընդհանրապես, մենք համարում ենք 18-ից 30 տարեկանը, սկզբնական քայլերը գտնում են, որ հա երիտասարդը քաղաքականությանը փորձում է ծանոթանալ, հասկանալ քաղաքականությունն ինչ է, հա, հետո ինքը արդեն իսկ քայլերը իրականացնում, կախված թե ինչ նպատակներ իր առջև դնում, ինչ խնդիրներ փորձում է մասնակիցը լինել այս կամ այն քաղաքական գործընթացներին, անդամակցել որևէ կառույցի կամ ինքը ստեղծել այդ կառույցը, բայց համենայն դեպս հա երիտասարդը, որպես սոցիոլոգ կարող եմ ասել, որ տարբերվում է մյուս երիտասարդներից, ինչքանով փորձել եմ ուսումնասիրել, նրանով, որ հայի, հա, գենոտիպում իր հատկանիշներում կա պայքարելու, հաղթահարելու դժվարությունների հետ ունակությունը իրեն օգնում է, այսինքն ցանկացած դեպքում, թեկուզ ռեսուրսներ չկան, կարող է հայ երիտասարդը, անկախ նրանից ինքը քաղաքական, սոցիալական, տնտեսական, թե որ հոգևոր դաշտում է, հա, հասարակության ստեղծել այնպիսի քայլեր, այնպիսի ծրագրեր, որը երևի թե այդքան արագ հա եւ հասու չէ լինի, ինձ թվում է այլ երկրի երիտասարդին եմ, այսօր գտնում եմ, որ մենք շատ պոզիտիվ մոտեցում փոխանցենք Սարգիսին, խնդրեմ Սարգիս։ Բարի երեկո, շնորհակալ եմ ձեր տահավարում ինձ հրավիրելու եւ իմ կարծիքը արժևորելու համար։ Նա սկսեմ նրանից, որ այսպես շատ են ասում ապագա երիտասարդ քաղաքական կամ հասարակական գործիչներ, իմ կարծիքով ժամանակն է, որ ապագա բառը փոխվի ներկայով, այսինքն ապագան 5-10-15 տարի հետո արդեն մենք որպես երիտասարդ դառնում ենք 40-նանց, հա, եւ չի կարելի 40-նանց քաղաքական գործչին համարել երիտասարդ քաղաքական գործիչ։ Օրինակի համար, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում 21 տարեկանից քաղաքացիներին թույլատրվում է մասնակցել ընտրություններին, դառնալ Երևանի կամ այլ քաղաքների գյուղերի ավականու անդամ, բայց ահա այսօր մեր Երևանի օրինակ ավականու 65 անդամներից հատուկ կենտ երիտասարդներ եմ ճանաչում, որոնք որ 30 տարեկանից փոքր են, եւ նույն պատկերն էլ ազգային ժողովում է, օրենքով 25 տարեկանը լրացած քաղաքացի։ Հնարավոր է վստահության խնդիր կառնել։ Վստահության հարց կա, փորձի հարց կա, բայց միևնույն ժամանակ անընդհատ ասելով, որ անփորձեք, հա, դա ավելի շատ նման է այն երևույթին, երբ որ երիտասարդը բուհը ավարտած գնում է աշխատանքի ընդունվելու, եւ նրան հարցնում են աշխատանքային փորձ ունես, եթե ոչ
չես աշխատում։ Ճիշտ է, քաղաքական պաշտոնները ավելի պատասխանատու են, բայց ավելի լավ է վստահել երիտասարդ մի քիչ ամփորձ հա քաղաքական գործչին, քան 60 տարին անց մի քանի կուսակցություն փոխած եւ արդեն կարելի ասել թոշակի գնացող քաղաքական գործիչ։ Հասկացա, խնդրեմ օգնություն։ Շնորհակալություն, ողջունում եմ ձեր հաղորդաշարը։ Քաղաքական լիդերների, երիտասարդ լիդերների ակտիվ մասնակցությունը քաղաքական պրոցեսների մեջ ես համարում եմ հիմնական պրոցեսների կարևոր հենքը, քանի որ վերջին շրջանում քաղաքական պրոցեսները ցույց տվեցին մի բան, որ իրանցում գործում է ակտիվ երիտասարդությունը։ Դա թե շարքային երիտասարդների տեսքով, թե անհատական լիդերների տեսքով։ Ես ուրախ եմ եւ ողջունում եմ բոլոր այն երիտասարդներին, ովքեր առավել քան ակտիվ են ներքա քաղաքական պրոցեսներում, թե ինչ ապակա կունենան, թե ինչ ձգտումներ կունենան եւ իրենց իսկ աշխատանքով ինչ կհասնեն, դա միայն ժամանակի խնդիր է։ Առհասարակ ձեր հարցադրման շուրջ ես ողջունում եմ բոլոր այն երիտասարդներին, ովքեր պայքարում են հանուն իրենց վաղվա ապագայի համար եւ այո, երևի բոլորս էլ ձգտում ենք դրան եւ օր առաջ պայքարելով եւ օր առաջ ընդգրկվելով քաղաքացիական հասարակական պայքարում գնում ենք դրան, որպեսզի բարեկեցիկ դարձնենք մեր ընկերների, քույրերի եւ եղբայրների վաղվա ապագան։ Հասկանալի է։ Մեր օրերում հետեւյալ ըմբռնումը կա, որ հասարակական եւ քաղաքական դաշտը միևնույն տեղում են արդեն համախմբվել։ Այսինքն, ինչ խողովակներում են երիտասարդները փորձում առաջ գնալ, հասարակական սեկտորում թե քաղաքական սեկտորում, որն է ավելի կարճ ճանապարհը, եթե խնդրեմ աղվան։ Շնորհակալություն, ուրեմն կարճ ճանապարհ ընտրել թե քաղ հասարակության վրա շեշտը դնել, թե կուսակցական երիտասարդների վրա շեշտը դրել, վերջին շրջանում եւ տարածաշրջանի քաղաքական պրոցեսները եթե վերլուծում ենք, ես ավելի գնում եմ դեպի ապա քաղաքական անկուսակցական երիտասարդության վրա։ Այո, ես ներկայացնում եմ մի շարժում, որը հիմնականում ձևավորվել է անկուսակցական ապակաղակական երիտասարդների վրա եւ գնալ փոփոխությունների, այո, հնարավոր է, միայն հնարավոր է, ես տեսնում եմ այսօր, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, տեսնում եմ միայն անկուսակցական, այսինքն գործել հասարակական դաշտում, ինչի ոչ կուսակցական, որովհետեւ եթե դու կուսակցական երիտասարդ ես, ունես որոշակի պարտականություններ այդ կուսակցության հանդեպ, որին դու իսկ այսպես դու ընդհանրապես պարտավորություններ չես ունենում։ Ունեմ պարտավորվածություններ, այո, ունեմ եւ իմ ժողովրդի առջեւ եւ իմ համակիցների առջեւ, բայց հասարակական կառույցները իրենց խորհրդաժողովներ ունեն, իրենց ժողովներ, նախագահողներ ունենում, իրենց ընդհանրապես պարտավորություններ չես ունենում։ Միանշանակ միասնյա կառավարումը միշտ բերում է ծախողման։ Հասկանալի է։ Խնդրեմ Սարգիս ձեր կարծիքը։ Ես իմ տեսակետն ունեմ, յուրաքանչյուր մարդ ինքը պետք է ընտրի, թե որ ուղղությամբ ուզում շարժվի։ Ճիշտ է, երիտասարդները նամանավանդ ամփորձ 18-19 տարեկան է ուսանողների մասին։ Օրինակ, շատ դժվար է, հա, կողմնորոշվել, թե որ դաշտում կարելի է գործունեություն ծավալել։ Շատ երիտասարդներ ուսափում են քաղաքական դաշտից, հա, քաղաքական կուսակցություններից, ասելով, որ խափեություն կա, հա, կամ անվստահություն կա քաղաքական կուսակցությունների հանդեպ, այդ իսկ պատճառով ձգտում են ավելի հասարակական։ Ես նույնպես կողմ եմ հասարակական գործունեությանը, բայց միևնույն ժամանակ քաղաքական գործունեությամբ եւս զբաղվում եմ եւ գտնում եմ, որ օրինակ Բուհերում ուսանողական խորհուրդներն են որպես այդպիսին հնարավորություն տալիս ակտիվ ուսանողներին զատ իրենց ուսումնական գրաֆիկից նաեւ ինքնադրսևորվել ուսանողական խորհուրդներում, հա, եթե դու ուսանող ել չես, կարող ես հասարակական գործունեությամբ զբաղվել, 18 տարին լրացած անձին կարող են այդ ներկայացնել պետական ռեգիստր եւ իրենց կազմակերպությունը հիմնել։ Այդտեղ արդեն ընտրանին յուրաքանչյուր մարդ համապատասխան իր մասնագիտությամբ, իր ուղղվածությամբ հասարակական կազմակերպություններ կան, որ ավելի նպատակային են բացվում, որպես մի հարցուցիչ։ Խնդիրը նրանում է, թե խողովակների տարբերությունը, տեսեք, ընտրենք քաղաքական դաշտը, այլ հեռանկար կունենանք, ընտրենք հասարակական դաշտը, այլ հեռանկար։ Թերևս այստեղ ելի է տանջատել կազմակերպություններ, որոնց միջոցով ավելի ըստ էության հնարավոր է հաջողության հասնել, կարող են նմանատիպները լինել։ Խնդրեմ ողջ։ Գնալեք հաջողության հասնելու, ես գիտեմ, չակերտավոր հաջողության հասնել, ասենք իրենց արժեվ ինչ նպատակներ են դրել, օրինակ մի քանի բառով ես ներկայացնեմ մեր կազմակերպության գործունեությունը, ստեղծման իսկ օրից կազմակերպությունը փորձել է
կազմակերպության շրջանակներում ներգրավել այնպիսի երիտասարդների, որոնք կարողանում են անել փոփոխություններ, որոնք կարողանում են աշխատել և իրենց իսկ աշխատանքով նպաստել դեպի համակարգային դրական փոփոխությունների։ Տեսեք, եթե ասենք, թե հասարակական ֆորմատը գործում է քաղաքական ֆորմատից անկախ, ես կողք չեմ դրան, մենք բազմիցս ցույց ենք տվել, որ կամ մեր քաղաքական դաշտը ցույց է տվել, որ յուրաքանչյուր քաղաքական նախաձեռնություն, յուրաքանչյուր քաղաքացիական պայքար բերում է ինչ-որ կուսակցությունների շուրջ համախմբման եւ դուք երբևիցե համախմբվել եք որևիցե կուսակցությանը այո մենք ստեղծման իսկ օրվանից հասարակական կազմակերպությունը գործել է Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ համատեղ հետագայում ինչպես գիտենք ձևավորվեց համաժողովրդական շարժում մեր հասարակական կազմակերպությունն էլ վերածվեց շարժման եւ այդ համաժողովի ընթացքում այդ արարեց որ սատարելու է համաժողովրդական շարժմանը ու ակտիվ դերակատարություն ունեցանք մնացած քաղաքացիական նախաձեռնություններին միշտ պատրաստ ենք աջակցել միշտ իրենց շարքերում են գտնվում այս պահին աշխատում ենք հոսանքի թանգացման վերաբերյալ ոչ տարանի նախաձեռնության ենք միացել արդեն իրենց հետ ենք պայքարը մղում գիտեք այսպիսի մի հարց կա եթե կա ժողովրդի շա, եթե կա երիտասարդության շա, մենք բնականաբար կընտրենք այդ ծրագիրը, կգնանք այդ ուժի կողքը, կապ չունի անձնավորված այս կուսակցություն, այն կուսակցություն, և հետո կա մի այսպիսի կարծրատի, բոլորը այս դաշտում բաժանվել են հանրապետական, բարգավաճ, օրինաց երկրի, դաշնակցական և այլն։ Ես կոնք չեմ դրան, գիտեք, ինչի համար, որովհետև պետք է ստեղծվի համահայկական երիտասարդական մի ճակատ, որ ճակատում ընդգրկված լինեն բոլոր կուսակցական երիտեվերի ներկայացուցիչները։ Այստեղ ամբիցիաների խնդիրներ չկան։ Գիտեք, եթե դու զբաղվում ես քաղաքականությամբ, պետք է ամբիցիաների մի կողմ դնես։ Դե չի առաջնորդվել ամբիցիաներով։ Դու ընտրել ես մի ուղի, հասարակական քաղաքական դաշտ, որտեղ ամբիցիաները պետք է մի կողմ դնես։ Իսկ ովքեր ունեն ամբիցիաներ, բնականաբար վաղթի ուշ պետք է հասկանան, որ այս դաշտը իրենց համար չի։ Փնտրեն ուրիշ տեղ իրենց գործունեության համար։ Ես կողմ եմ, ես էլ ժամանակ առ ժամանակ ցուցաբերել եմ ամբիցիաներ, բայց ես կողմ եմ միասնական ճակատ ստեղծելու։ Օրինակ, այդպիսի մի միջոցառում ես տեսնում եմ այսօր ջահերով երթը, ասենք դաշնակցական երիտասարդ միության, ասենք նախաձեռնություն է եղել, բայց բոլոր կուսակցական երիտեվերը, կուսակցությունների ներկայացուցիչները մասնակցում են, կամ ազգայնական ազգայնական հողի վրա ստեղծված է, չեք կարող միևնույն ժամանակ այս նույն պարագայում բոլորին։ Չէ, գիտեք, երբ որ ջահերով երթը մեկնարկեց, ջահերով երթը մեկնարկելու ժամանակ բանա միայն դաշնակցական երիտասարդներն են եղել, բայց այսօր տեսեք ազգային հողը, հաճիշտ եք ասում, ազգային հողի վրա, բայց գնալով պրոցեսները գնում է նրան, որ այդ ինստիտուտների ձևավորումը առավել քան արդիական է եւ առավել քան նպաստավոր է, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է եւ մենք համագործակցության մեր կոնտեքստում տեսնում ենք այդ ամենը։ Հասկանալի։ Խնդրեմ Տիգրան, ես արդեն մենք հիշեցնեմ հարցը ընթանացված ինչի մասին էինք խոսում, քաղաքական որ խողովակներով, այսինքն հասարակական թե քաղաքական կառույցների միջոցով կարողանա երիտասարդ ինքնադրսևորվել։ Շնորհակալություն հիշեցման համար, բայց ես աշալարժորեն լսում եմ իմ գործընկերներին։ Ուզում եմ ասել, որ ցանկացած միջավայրում հարթակում իրադրական ու բացասական կողմերը կան։ Ու կարևոր է, դու ո՞նց ես տեսնում, ինչպես ես տեսնում այդ իրադրական ու բացասական կողմերը։ Քո աշխարհայացքն ու տեսլականն է։ Ասեմ, որ շատ երիտասարդներ կան, որ իրանք սահմանափակ են այդ ամեն ինչը նայում մեկ տեսանկյունից։ Իրանք չեն էլ կարող տարբեր տեսանկյուններից նայել, որովհետև իրենց աշխարհայացքը սահմանափակվում է այն միջավայրում, որտեղ իրանք գտնվում են։ Մեր պարագայում մենք փորձում ենք տեսնել տարբեր կողմերից, առնչվելով միջազգային դաշտի երիտասարդական քաղաքականության հետ և ներկայացնելով քո ազգային շահերը, համեմատական տանելով Հայաստանի իրականության հետ, մի քիչ շատ չթերագնահատեմ, բայց որոշ շափով պարզանում է, այսինքն պատկերը ավելի պարզ է երևում, ինչ է կատարվում։ Ու այն, ինչ որ օգտագործվում է այսօր վա հայաստանյան իրականությունը, դա արդեն կատարելագործված է
չգիտեմ, մի 10 անգամ կատարելագործված է միջազգային դաշտում։ Ու ասել որն է հնարավորությունը, այսինքն խողովակը, եթե դուք քայլում եք այդ խողովակով, դա սահմանապակումած է։ Դուք պետք է այդ խողովակից ավել տեսնել։ Միգուցե դուք ձեր խողովակը ստեղծեք և այդ ամբողջ շարժումը առաջ տանեք ձեր խողովակով։ Մի օրինակ բերեմ, ես հանրային դիվանագիտության ոլորտում եմ փորձագետ, ու այն գործունեությունը, որը իրականացնում է Սերունդ համահայկական երիտասարդական կենտրոնը, եկել այն հանգուցալուծման կամ այն կետին, որ ինքը կազմում է հանրային դիվանագիտության մի մաս, փափուկ ուժի։ Փափուկ ուժի մաս կազմում են միջազգային կազմակերպությունները, մեդիան, բիզնես ոլորտը, անդրազգային կորպորացիաները եւ այլն եւ այլն, ու հասարակական դաշտը, հասարակական կազմակերպությունները։ Կապելով այդ ամենը իրար հետ, ստեղծվում է ազդեցության մի օղակ, որի միջոցով նաև երիտասարդական կառույցներն են։ Կարևորը դու այդ ամեն ինչի մեջ ունենաս հավասարակշռություն, որ դու էլ կարողանաս ազդել։ Այդ մեխանիզմները ստեղծել օրինակ երիտասարդական կազմակերպություններ եք հասարակական։ Չգիտեմ, լրատվամիջոցներ, կապը հաստատել բիզնեսի հետ, բայց չդառնալ այդ գերի այդ բիզնեսի։ Պետք է երիտասարդությունը այսօր գիտակցի, որ ինքը մեծ ուժ է, ու ՄԱԿ-ի տվյալներով այսօր ամբողջ աշխարհի պատմության մեջ ամենամեծ երիտասարդական սերունդն է, 60% աշխարհի երիտասարդներ են։ Ու ամենակարևորը, պետք է ձեր նպատակները լինի հայկական, ու ոչ միայն հայկական, այլ նաև համահայկական, որովհետև շատ դեպքերում Հայաստանի ու Սփյուռքի երիտասարդներին տարանջատում են։ Լավ, ընտրեմ ռեպլիկ։ Հասարակական կազմակերպության ուղով գնալ ինչ-որ մի բանի հասնելու, թե քաղաքական, ինձ թվում է երիտասարդների երկու կամ երեք խումբ պետք է բաժանել, այսինքն մարդիկ, եթե իրենք ինքնուրույն չեն ուսումնասիրում դաշտը ու որոշում, թե ինչ անեն, կարող են իրենք դառնալ որևէ կազմակերպության անդամ ու առաջնորդվել կազմակերպության գաղափարներով, նույնը հենց կուսակցության, հա, բայց կան երիտասարդներ, որոնք անդամակցելով հասկանում են, թե ուր են գնում, կան երիտասարդներ, ովքեր ինչ-որ մեկի քայլերին հետամուտ լինելով առաջնորդվում է եւ նրա ետևից են գնում, բայց ամենայն դեպս իմ միտքը ինչին է գալիս, որ եթե մենք ընդհանուր համագործակցություն լսեցի, շատ կարեւոր, անկախ նրանից դու հասարակական կազմակերպության ներկայացուցիչ ղեկավար ես, թե դու կուսակցական կառույցի ղեկավար ես, թե անդամ ես, ամենայն դեպս այդ ամեն ինչում պետքա դու օգուտ քաղես, թե կուս օգուտ բառը սխալ է հնչում, այսինքն որոշակի հմտություններ զարգացնես եւ դաշտում որոշակի խնդիրներ լուծես։ Եթե դու ուղակի անդամ ես, դա ոչ մի բան չի բերելու։ Ի վերջո դու չես հասնելու, եթե այդ նպատակով ես անդամակցում այդ կազմակերպության, այսինքն քո անդամակցությունով, քո ներկայությամբ դու պետք է ապահովես դրականը, կամ որոշակի խնդիրներ լուծել, սովորելն էլ արդեն դրական, հա, եւ ընդհանրապես ինչ որ մի բանի հասնելու համար մարդու մեջ ինձ թվում է էներգիա է պետք եւ ցանկություն է պետք, ոչ թե ինչ որ կարճել։ Օրինակ իմ կազմակերպությունը, երբ որ մենք ստեղծում ենք ընկերներով, մենք ուսումնասիրեցինք դաշտը, որ չկա նման կազմակերպություն, որ սոցիալական երաշխիքները ներկայացնի եւ հմտություններ սովորեցնի երիտասարդին, որ ինքը այդ դաշտում որպես մասնագետ կարողանա պրակտիկ դաշտում կայանալ։ Ու ուսումնասիրության արդյունքը եղավ։ Հիմա մենք ուր կհասնենք, չգիտեմ, բայց այն, որ հասել ենք նրան, որ այդ կազմակերպությունում անդամագրվում են այն մարդիկ, ովքեր ուզում են պրակտիկ դաշտում կանան, որովհետեւ պրակտիկ դաշտ իրենց չեն տալիս գործատուներ, ասում են՝ դուք փորձառու եք։ Մենք փորձում ենք կազմակերպություններ տանել իրենց, հմտացնել իրենց մասնագիտական պրակտիկայում։ Դա թեկուզ թող լինի տվյալ մարդու համար, տվյալ պահին մի քայլ առաջ գնալու առիթ, հա, դա ենք տալիս, այսինքն առաջին կետն ենք ապահովում, եւ ոչ մի կուսակցություն, եւ ոչ մի կառույց, ոչ մի հասարակական կազմակերպություն, ոչ մի պետական եւ ոչ պետական միջազգային կազմակերպություն ոչ մեկի ձեռքից չի բռնել ու իրան ասի, գիտես ինչ, դու առաջ գնա։ Մարդը ինքն է, ինձ թվում է, հենց խողովակը, որ ասում են։ Իսկ որն է ավելի երիտասարդի համար, որն է ավելի զգտելի, քաղաքական դաշտում հանդես գա, թե հասարակական։ Եթե ուսումնասիրության տեսանկյունից, որպես սոցիոլոգ եթե ես սոցիոլոգիական տեսանկյունից հետեւե, այսինքն մարդու ներքին ցանկություններն ու կազմակերպության կողմից առաջարկվող կամ տրվող հնարավորությունները պետք է համընկնեն։ Եթե դրանք համընկնեն, կա
Ինչ թվում է, չէ, իրենք ինչ-որ միտեղ նույնականանում են, որովհետև հասարակական կազմակերպությունները, ժողովրդավարության գնացող հասարակություն, քաղաքացական հասարակություն ստեղծող պետությունում, իրենք գալիս նույնականանում են, որտեղ իրենք ի վերջո մի օր համախմբվում են ինչ-որ մի օրենքի փոփոխության կամ դաշտում ինչ-որ մի լուրջ խնդրի լուծման ուղղությամբ։ Ինչ թվում է, անկախ նրանից, դու որ կառույցի ներկայացուցիչն ես, դու մեկը մի գալիս համընկնում ես նույն տեղում եւ նույնականանում ես, ես այդպես եմ կարծում։ Չէ, ես կներեք, սկզբից համամիտ էի, բայց ես վերջի մասին մեր գործընկերոջը հակադարձեմ, գիտեք ինչ կա, տեղը ունեցել մի շարք ակցիաներ, սկսած 150 դրամից տրանսպորտի ցակագնի թանկացումը, դեմ եմ շարժումը, ես կամ ոչ թալանից, կան հատուկ տեսակի կազմակերպություններ կամ շարժումներ, որոնք միշտ պայքարում են, իսկ կան որոշ տեսակներ, որոնք սիրում են, չգիտեմ, սոցիալական ցանցերում ինչ-որ գրառումներ անել կամ ասենք սինոնատորների վրա նկարվել։ Ես դրա մասին չեմ խոսում։ Առհասարակ ասենք, պայքարը նաև, երբ որ դու ունես թիմ, թիմին դու պետքա կարողանաս առաջնորդել, եւ դու առաջնորդվես եւ թիմը տանես նրա ու բացադրես, որ դու գնում ես դեպի հաղթանակը, դու գնում ես դեպի այս հարցի լուծմանը կամ այս հարցի բարձրացայնմանը։ Ես հակադարձում ես կայանում էր նրանում, որ պետք չի ասել, որ բոլոր դաշտերում, այո, բոլոր ՀԿ-ները մասնակցում են, չկա, որովհետև պայքարողները ինքնանպատակար են պայքարում։ Ինքնանպատակ, դե դա թիմային գործելա ոչ է, ինքնանպատակ գիտեք ոնց է, եթե կա խնդիր, եթե կա վնաս, չակերտավորված ասեմ, միշտ պայքարողներ է, ձեր ասած նշած միշտ պայքարողներ, ինչի՞ միշտ պայքարողները հարաբերական է, կամար պայքարումը մենակ, կամար պայքարումը ասենք թիմային ձևով, ես չգիտեմ, ասենք չեմ ուզում կոնկրետ որևիցե մեկին ասել, երևույթների դեմ է, երևույթների դեմ պետք է պայքարել, եթե կարելիա գործընկերոջս միտքը շարունակեմ, երբ որ խոսքա գնում քաղաքական, հա, եւ հասարակական իրարից տարանջատելուց կամ միավորելուց, նշեմ նաեւ, որ չի խանգարում, յուրաքանչյուր մարդ կարա լինի, ասենք, մեկ ուսակցության անդամ եւ նույն ժամանակ հասարակական կազմակերպությունների անդամ լինի եւ նաեւ հասարակական գործունեությամբ զբաղվի։ Վերջին տարիների մեր երկրի ներքաղաքական իրավիճակից կարելի է եզրահանգել, որ հասարակական այդ նույն ակցիաների շուրջ, ինչպես հասարակական կազմակերպությունները, այնպես նաև քաղաքական կուսակցությունները եւս համախմբում են, եւ կարելի ասել, ել ավելի արդյունավետ այդ պայքարը դառնում, երբ որ օրինակ նույն 150 դրամի թանկացման համար, հա, քաղաքական թիմերն են պայքարում եւ հասարակական։ Ինձ թվում է, այդ գաղափարը մեկն է, գաղափարը համընդհանուր, հա, համազգային, նույն արդեն էլեկտրոէներգիայի թանկացման հետ կապված, ես գտնում եմ, որ ցանկալի է, որ համագործակցենք։ Գաղափարները եւ նույն ժամանակ մեկն են, նպատակներն են տարբեր։ Ես մի բան վերական ասում, խնդրեմ, Տիգրան։ Գիտեք, ինչպես հարգելի գործընկերներ, եթե ռազմավարական տեսանկյունից նայենք, տարբեր են հարթակները։ Ամեն հարթակում գոյություն ունի իր հարթակի գործունեությանը տիրապետող երիտասարդներ։ Ու եթե օրինակ բոլորին բերես մեկ հարթակ, դրանք ուղղակի չեն կարող լինել։ Համակարգչում ոնց է, որ նկար ես ունենում, դու մեգապիքսելները մոտիկանում ես, եթե ինքը չի համապատասխանում, որակյալ չի, լղոզվում է, չէ՞։ Ամեն մեկը իր ոլորտը ունի, իսկ ձեր թիմը պետք է կազմված լինի տարբեր ոլորտների մարդկան, համախմբել թիմը եւ ուղղորդել ճիշտ, դա ուրիշ արձ է, բայց ասում եմ նորից, ռազմավարական տեսանկյունից տարբեր մարդկացով, տարբեր մասնագետների թիմը ավելի հաջողակ է, կանստեմ մի մասնագիտություն ունեցող, որտեվ տարբեր ֆունկցիաներ են անում։ Ես համամիտ եմ թիմային աշխատանքին, այս դեպքում առաջ գնալու, հա, թեկուզ մի ճանապարհ, որը դու բռնել ես, իհարկե մեր մենտալիտետում, հա, մեր արժե համակարգում թիմային աշխատանքի կամ հաջողություններ հասած դեպքեր ունենք գլոբալ առումով, բայց հենց պրակտիկ դաշտում միմյանց հետ համագործակցելու եւ թիմային աշխատանքով առաջ գնալու տարբերակներ կամ փորձեր կատարել, ճանապարհին բաժանվել, միանալու, այսպիսի, հա, բաներ են տեղ ունենում, շատ կարեւոր մշակույթ կլիներ, որ
թիմային մոտեցումներ լիներ նույն հասարակական կազմակերպություններում։ Հասարակական կազմակերպությունը մի թերություն եմ տեսնում, որ իրենք ինչու առաջ չեն տանում տվյալ մարդուն, որովհետև դրամաշնոր տվող անձնավորությունն է որոշում, թե դու ինչ ծրագիր պետք է իրականացնես, որովհետև դու դիմում ես այդ մարդու կոնկրետ կողմ նշված է, թե ինչ նպատակի պետք է ծառայեցնի տվյալ գումարը, որ ինքը տրամադրում է քեզ։ Հետևապես կողմնորոշումները, այսինքն ծրագրերը դու այդ շրջանակներում ես իրականացնում, ի տարբերություն քաղաքական, որտեղ քաղաքականը քո ներքին պետության վերաբերյալ հիմնախնդիրներին են։ Կարող է այս դեպքում երիտասարդի մոտ մոտեցում առաջանալ. Ես արդյոք գնամ աշխատեմ մի կամ անդամակցեմ մի հասարակական կազմակերպության, որը իշա իմ հասարակությանն է գործում։ Կներեք այս հարցի շուրջ ես մի բան ասեմ, չեք կարծում, որ Հայաստանի Հանրապետությունում այդ դրամաշորները նշվածները հիմնականում ծառայում են այն քաղաքական կառույցներին, այսինքն այն քաղաքական կառույցն է տալիս դրամաշնոր հասարակական կազմակերպությանը, որը փորձում է ավելի առաջխաղացում ունենալ։ Ես այդ կարծիքին միանշանակ չեմ կարող ասել այո, բայց բացառելը նաև երևի թե 10-15% է ձեր խոսքի, հա, ճշմարտություն ձեն կարելի է հաստատել, մնացածը ոչ, որովհետև այսինքն 15% դրամաշնորները կոռումպացված չէ, կոռումպացված չէ, սխալ է, չէ, եթե դուք այդ ձեր հարցի մեջ դա եք ասում, չէ, տեսեք, եթե միջազգային կառույց է ինքը տալիս, կոնկրետ ինքը նպատակ ունի, ծրագիր ունի կոնկրետ իրականացնելու քո երկրի սահմանում, եթե դա ընկալելի ընդունելի է, դու դա իրականացնես։ Հետո մի բան ասեմ, հա, այսպես եթե մենք վերլուծենք, բացասական ինչ-որ մի բանի կարող ենք անգել, կարելի է հենց այդ գումարները միջազգային կառույցների կամ կոնկրետ որևէ կառույցի դու վերցնես, բայց դրան համընթաց օգտագործես իշակո ազգին, իշակո, այսինքն, հա, ինքը ասում է, պետք է հակածխախոտային կամ չգիտեմ ինչ ակցիա կատարել, հա, բայց դու քո ազգային մշակութային արժեքների ուղղությամբ քո դաշտում ինտեգրելով դա իրականացնես, դա կլինի եւ նա, որ ինքն էր ասում, եւ նա, որ դա քեզ պետք է, եթե դու այս ես էս առաջնորդվում, ոչ մի ուրիշ բացասական բան չի լինում, բայց շատ երիտասարդներ հենց տուրք տալով նույն հակասեռամոլներ եւ այլ կազմակերպություններ կամ որ տրեյնինգներ են կազմակերպում, ով է իրենց ասում, որ դուք վերցրեք ու դա իրականացրեք մեր երկրում ու հակառակ ինչ որ դաշտին գործունեություն ծավալեք, այդ մարդ ուրեմն ինքը գնում է դեպի այդ կառույցը, դու չես կարող ապակողմնորոշել, ինքը արդեն ապակողմնորոշված է, 15%-ով ձեր խոսքը գալիս է այդպես, այո, կան ծրագրեր, որոնք վնասում են մեր հասարակության, բայց եթե դու կիրթ մի քիչ լիդեր ու հատկանիշներ ունեցող մարդ ես, կարող ես վերլուծել ու հասկանալ այդ գումարը շահելուց հետո դու այդ գումարի մեջ ինչ կարող ես անել, որ քո հասարակությանը, քո երիտասարդին հայեցի մոտեցում ձևավորես նաև այդ գործընթացի մեջ, եթե այսպես իշավ մեր հասարակությանը, չի գործում տվյալ հասարակական կազմակերպությունը, ուրեմն պետք է փակել այդ կազմակերպությունը, չգիտեմ ոնց, ես այդպես եմ կարծում։ Այսինքն մենք ունենք այսօր մեր ինքնության պահպանման, ազգային դիմագիծ, ձևավորել ենք դարեր շարունակ եւ այլն, ինչ որ գրանտներ կարող են խաթարել այս իրավիճակը, ու մենք դրան տուրք տանք, ինչ է այս պահին մենք լուծում ենք մեր առաջնային պահանջմունքները, մեր սոցիալական, չգիտեմ, տնտեսական որոշակի խնդիրներ, ինչ թվում է դա սխալ է, եւ ձեր հարցի 15%-ը այս ամենին էր ուղված, հա, որ եթե ինքը մեր ընտանիքի դերերի փոփոխությունը ապահովում, որ դու կարող ես ամուսնանալ առանց եկեղեցի գնալու, առանց որևէ բանի, եւ կարող ես ամուսնալուծվել, երբ ուզում ես, ինչպես ուզում ես, կարող ես այլ ազգի հետ ամուսնանալ, քարոզվում է դա արդեն իսկ, դա արդեն բացասական եմ դիտում, եւ պետք չէ դրամաշնորներին տուրք տալ։ Ասեմ, որ փոքր գրանտերը դա միայն այսբերգի երևացող մասն է, խոշոր գրանտերը իրականացվում են պետական մարմինների հետ համատեղ, խոշոր գրանտերը, ու այդ 20-30-50,000 եվրոյի հետ կապ չունեցող, այսինքն մի 100 անգամ կրկնա պատկեք, ու միանշանակ չի ասել որ ճանապարհով քայլել։ Այո, ես համաձայն եմ այն առումով, որ դու պետքա, եթե ստանում ես դրամաշնոր, պետքա նաև նպաստես քո ազգային շահերի իրականացման։ Մի հատ փաստացի դեպք ես ձեզ ներկայացնեմ, երբ որ երիտասարդական ծրագիր էր մեր կազմակերպությունը իրականացնում, գործընկերներ պետք է գային տարբեր երկրներից, մենք պահանջ ներկայացրեցինք, որ այդ գործընկերները, օրինակ 5 հոգի են գալիս, 2 հոգին իրենց երկրի քաղաքացի, բայց հայ մասնակից բերեն, այսինքն Սփյուռքից, դրանով մենք ուժեղացրեցինք նաև մեր համահայկական գործոն, որ անվանում է Սերունդ համահայկական երիտասարդական կենտրոն, այդ ուղղակի այսօր շատ, ասենց, շատ են օգտագործում այդ համահայկական բառը, մենք իրոք նպաստում ենք համահայկական գործոնի, ու տարբեր անդամներ ունենք, կառույցներ ունենք տարբեր երկրներում,
բայց շատ դժվար է տեսնել, թե որ կառույցը ինչ նպատակներ է հետապնդում։ Ու ոչ միայն հասարակական դաշտում, այլ նաև տարբեր տեղերում։ Ես ուզում եմ իմ խոսքը այսպես ամփոփել հետևյալով, որ եթե դու հասարակական կազմակերպության ղեկավար ես ու դու չգիտես ու չես ուսումնասիրում, թե տվյալ կազմակերպությունը, որը դրամաշնոր է հայտարարել ու դու դիմել ես, ու ինչ պետք է իրականացնես, ինչ քայլեր պետք է իրականացնես, ուղղակի շահելու հետևից ես գնում, դա սխալ է։ Պետք է հասկանալ նոր գնալ։ Պետք է ունակ լինի, չէ՞, այդ ամեն ինչը տեսնելու։ Ես գտնում եմ, որ ուրեմն պետք է մեր հասարակությունում զարգացնենք այդ մշակույթը, որ հասարակական կազմակերպությունը ճիշտ մոդելը։ Շարժումը որևից է անգամ, որևից է հիմնադրամի չի դիմել։ Մենք չասեցինք, թե դուք սխոմվել եք որևից է հիմնադրամի։ Չէ, չէ, ես դրա մասին չեմ խոսում, ոչ դիմելը, ոչ գրանտ է ստացել, ես դրա համար առավել քան անսովոր էր, էլի խոսում ենք գրանտներից, բերենք միջազգային գրանտները, ոնց կպցնենք, բերենք ստեղ տեսնենք ոնց ենք օգտագործում։ Չէ, մի քիչ ժողովուրդ, բերենք մի բան հասկանանք, էլի մեր երիտասարդությունը այսօր խնդիր ունի, բնակարանի խնդիր ունի, լավագույն մասնագետները լքում են մեր երկրից, մենք ունենք արտագաղթի խնդիր, մենք սոցիալական խնդիրներ ունենք, մենք տնտեսական խայտառակ ցուցանիշներ ունենք, բերեք դրանց մասին խոսք, էլի այդ գրանտները մի կողմ թողնենք, հա լավ է, բերեք այդ ամերիկայից բանից այդ գրանտները վերցրեք, բերեք օգտագործեք, իշա մեր պետության, բայց այսօր ունենք առաջնային խնդիրներ, այսօր ունենք հոսանքի թանգացում, չգիտեմ էլ ինչ թանգացումներ կլինեն, այսօր արտագաղթի խնդիր ունենք։ Եվ եթե ես ասում եմ, կներեք, համահայկական ճակատի մասին եմ ես խոսում, ես խոսում եմ, այո, պետք է միավորվեն բոլորը, եթե կարող է, չգիտեմ, մեր գործընկեր Գոհար Մկոյանը, չգիտեմ, Արտասամանյան գրանտներ բերի, հա բերեք, բերեք, մենք էլ ձեր հետ աշխատենք, աշխատենք, որպեսզի արտագաղթը մենք կանխենք ժողովուրդ։ Չէ, չենք բերում, ես դա ուղղակի ասացի, մեր կազմակերպությունը ձեր կազմակերպության նման ոչ մի գրանտ չի շահել ու չի փորձում շահել, ուղղակի… Այդ ներկայացրել եք երկուսդ էլ։ Ես չեմ ներկայացրել երբեք, մենք չեմ ներկայացրել, ոչ էլ պատրաստվում։ Չէ, ես ուղղակի վտանգի մասին խոսեցի, հետազոտված տեղեկատվության մասին, թե դուք ասիք հասարակական, թե պետական խողովակ են գնում, քաղաքական։ Հասարակականի գնալու շարժառիթը հիմնականում մեծ մասի մոտ նկատում եմ, որ դրամաշնորհն է, զուտ այդպես էլ իմ ծավալի խոսակցությունը։ Դե, հա, այսօր կա մի կարծրատի բոլորի մոտ, սկսում են մտնել հասարակական կամ քաղաքական դաշտ, սպասելով, թե ազգային ժողովից ոնց մի հատ մանդատ կգցնեն գնան ընդեկ, կամ ասենք դրամաշնորհների վրա, չէ, ավելի գլոբալ բերեք տեսնենք, էլի հարցի կողմերը։ Ժողովուրդ, նորից եմ կրկնում, մենք այսօր մեր երկրում խնդիր ունենք, ես չեմ ուզում, որպեսզի վաղը իմ երեխան ծնվի այս երկրում, ինչ ճիշտ ազգացեք, էլի ես չեմ ուզում իմ երկրից արտագաղթեմ, բայց վիճակ չկա, երբ որ այսօր, չգիտեմ, 8 տարի սովորած մասնագետը գնում է, ասենք մաքսիմալ աշխատատեղը, չգիտեմ, սա սուպերմարկետն է կամ Երևան Սիթին է, մի քիչ խայտառակ իրավիճակը, բերեք այս տեսանկյունից նայենք, հետո պետական ապարատում, թե օրենսդիր մակարդակում, այո, պետք է կիրթ, ինտելեկտով հարուստ, բանիմաց, լիդերի հատկություններով ոշտված երիտասարդը, պետք է տեղ ունենա պետական ապարատում, իր մասնագիտական գիտելիքները ներ պետք է դնի այդ ամենի մեջ, իսկ այսօր տեսնում ենք կա, ինչը տեսնում ենք, ասենք։ Ծանոթ բարեկամ սկզբունքն էլ ինչպես միշտ պահպանվում է, նախ ասեմ, որ միանշանակ չի ասել, որ դրամաշնորհ տվող կազմակերպություններն են թելադրում, որովհետև յուրաքանչյուր կազմակերպություն ինքն է իր ծրագիրը գրում, ինքն է իր ծրագիրը կազմում և ազատ է ընտրության մեջ, թե որ գումար տվող, հա, գրանտ տվող կազմակերպությանը այդ ներկայացնի և շահեր, այսինք եթե այդեղ մենք ինչ-որ մտավախություններ ունենք, որ կարող է հակաազգային ինչ-որ ալիքներ բարձրանան, այդ դեպքում պետք է ընդամենը ճիշտ ծրագիր ներկայացնել, որ նման խնդիրների առաջ չկանգնենք և որոշակիորեն իմ գործընկերոջ հետ համաձայն չեմ, որ ասվեց քաղաքական և հասարակական թիմերում, հա, միջազգային համագործակցությունները սահմանափակվում է, նման բան չկա, հասարակական կազմակերպությունները ևս կարող են միջազգային կազմակերպությունների հետ աշխատել, համագործակցել, քաղաքական կուսակցությունները նույնպես, և միջազգային ծրագրերին մենք նույնպես մասնակցում ենք, կարողանում ենք շփվել մեր արտասահմանյան գործընկերների հետ, Սփյուռքում ապրող մեր հայերի հետ, և մեր մտքերով փոխանակվել ծրագրերը միասին կազմել շատ ժամանակ, այսքան այդ կապը կա, պետք չի նշել, որ ասենք պարտադիր է միջազգային կազմակերպության անդամակցես կամ
կապեր ունենաս, որ քո սահմաններից այսինքն կարողանաս դուրս գալ։ Սահմանները յուրաքանչյուր քաղաքական և հասարակական կազմակերպություն համաձայն իր կանոնադրության ինքնակազմում կուզի կհամագործակցի, նպատակահարմար կգտնեն, կհամագործակցեն, եթե ոչ, ուրեմն Խնդրեմ, փորձեմ արտահայտվել, Տիգրանը, խնդրեմ։ Ուզում եմ առաջ նայած ասել, որ հայ առանձնանումը իր հնարամիտ լուծումների միջոցով ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում եւ ամենտեղ տարատեսակ լուծումներ է գտնում։ Բայց այդ կապված է նրանից, թե ինչի համար է ինքը օգտագործում այդ տարատեսակ լուծումներ։ Ասեմ, որ ամեն ինչ իրար հետ կապ ունի։ Եվ ներքինը, եւ արտաքինը, միանշանակ։ Մեկը մյուսի վրա ազդում է ու նույնիսկ կարող է կազմակերպությունը չգիտակցի, որ իրականացնում է մի ուրիշ կազմակերպության նպատակները։ Մեր բոլորի նպատակը, այսինքն երիտասարդական դաշտի, որակյալ կադրեր պատրաստելն է, որ այդ կադրը ոչ միայն գիտելիքներ ունենա, այլ նաև էթիկապես զարգացած լինի, ունենա տեսլական և տեսնի տարբեր տեսանկյուններից։ Օրինակ, եթե գնում եք աշխատանքի ընդունվելու, ասենք մի հատ հասկացողություն կա, անգլերեն overqualified։ Շատ դեպքերում հիմա երիտասարդական դաշտի երիտասարդներ են կարկառում, որ անհատականություն են, սակայն պահպանում են իրենց ազգայինը, իրանք դուրս են գալիս, չափից դուրս ավելի լավն են, overqualified են։ Այդ հարցն է մենք ունենք, այդ պատճառով են գնում այստեղից։ Բացի նրանից ես նաև նշեցի, որ հիմնական խնդիրը հա երիտասարդության աշխատանքի ապահովվածության խնդիրն է եւ ամեն ինչ սկսվում է նրանից, որ բուհերում հա մասնագետները ձևավորվում են, հա 4 տարի, 6 տարի ամբողջությամբ բարձագույն սենց ուսումնական հաստատությունում մասնագիտանում են, բայց այդ մասնագետի պահանջարկը այսօր մենք չունենք, հա։ Չի կարելի, ասենք, մի քանի տարեկան, մի քանի հազար տնտեսագետներ եւ իրավաբաններ, հա, բուհերից, այսպես ասած, բաց թողնել, երբ որ դաշտը ընդամենը կարիք չունի մի քանի հազար մասնագետ։ Լավ, ժամանակը շատ ցուղ է, ձեր առաջարկը Սարգիս, խնդրեմ։ Ես առաջարկում եմ, որպեսզի պետականորեն երիտասարդական քաղաքականությանը տեղ հատկացվի էլ ավելի մեծ, այսինքն ոչ թե ֆիկտիվ կամ ցուցադրական ինչ-որ, գիտեք ոնց, ես կողմ եմ, որ սոցիալական կամ ժամանցային ծրագրերը շատ լինեն, բայց չի կարելի սոցիալական եւ ժամանցային ծրագրերով, հա, պետական մակարդակի մասնախոսքը կազմակերպելով նշել, որ մենք զարգացնում ենք երիտասարդական քաղաքականությունը, մենք երիտասարդներին տեղ ենք տալիս եւ այլն։ Ես կոչ եմ անում եւ առաջարկում եմ, որպեսզի էլ ավելի մեծ ուշադրություն դարձնեն երիտասարդներին որպես կադր եւ ավելի շատ տեղ տան հենց երիտասարդներին, քան 60-անց հասկանալ մարդկանց։ Խնդրեմ, աղվան, ձեր առաջարկը։ Առաջարկս կայանում է նրանում, որ յուրաքանչյուր երիտասարդ պետք է այսօրվա դրությամբ գիտակցի, գիտակցի մի բան, որ պետք է պայքարել, պետք է աշխատել, եւ այդ պայքարի բովում դու պետք է հասկանաս մի բան, բերել դրական ցուցանիշներ երկրում, բերել դրական, որպեսզի դու կարողանաս, ասենք, քո պետականությունը, քո իշխանությունը, քո երեխաների բարեկեցիկ ապագան ապահովես։ Ես երևի Սամյոնիս կոչ կանեմ բոլոր երիտասարդներին, որ պետք չի այդքան պարալիզացված վիճակում գտնվեն, պետք է ակտիվ մասնակցություն ունենան երկրում տեղ ունեցող հասարակական, քաղաքական պրոցեսներին, մաս կազմեն այն ամեն մի փոփոխությանը, որը տեղի ունենում մեր երկրին, մաս կազմեն այն պայքարներին, որը տեղի ունենում հանուն ժողովրդի շահի։ Ես այսքանը կարող եմ ասել։ Խնդրեմ, Տիգրան։ Ուզում եմ ասել, որ ցանկացած պաշտոն, առաջընթաց ստանցնելուց առաջ երիտասարդը պետք է մտածի, որ դա առաջնահերթ պատասխանատվություն է։ Պատասխանատվություն է ոչ թե միայն ներկաների համար, այլ ամբողջ քո ազգի համար, քանի որ մեր ամբողջ հազարավոր, հարյուրավոր դարերի պատմության արդյունքը այդ մենք ենք։ Մենք ենք, երիտասարդներս ենք, եւ մենք պետք է ապահովենք մեր ոչ միայն մեր ներկան, այլ նաեւ ապագան, որ մեր երեխաները ոչ միայն մեր երկրում, այլ ամբողջ աշխարհում հպարտ լինեն, հպարտ լինեն, որ իրենք հայ են։ Հասկանալ։ Խնդրեմ, վերջին պոզիտիվ
ռեպլիկա ձեր կողմից։ Ուզում եմ Գարեգին Նժդեի խոսքերով ավարտել։ Ասում էր, որ հայրենասիրական ոգով դասիրակված երիտասարդությունն է ապագա հաղթանակների կարևորագույն գրավականը։ Կայ հայ երիտասարդություն, կայ մեծ հայրենիք։ Ես գտնում եմ, որ մեր երիտասարդը անկախ նրանից ինքը որ դաշտում է, ինքը նախ հայրենասիրական ոգով պետք է տոգորված լինի ու դաստիրակված լինի այսքան։ Հասկանալի է։ Շնորհակալ եմ հարգելի հյուրեր հրավերն ընդունելու համար, բազմաբովանդակալի զրույցի համար։ Ես կցանկանամ, որ բոլորի աշխատանքները, ձեր բոլորի աշխատանքները միտված լինի ի շահ և ի բարօրություն Հայաստանի Հանրապետությանը։ Հարգելի հեռուստադիտող, եթերում ապագան այսօր ներկայանդիպենք հաջորդ չափաթ։